Օրեր առաջ Հայաստանի սահմանը հատած ադրբեջանցի զինծառայողն արդեն Բաքվում է։ Ադրբեջանական լրատվամիջոցները կադրեր են տարածել, որտեղ երևում է, որ նա հասել է Բաքվի օդակայան։ Իմ առողջությունը նորմալ է, ինձ լավ եմ զգում, շատ ուրախ եմ հայրենիք վերադառնալու համար։ Ես գիտեի, որ նախագահ Ալիևը ինձ կփրկի գերությունից, ասել է զինծառայողը։ Թե ինչպես է Ռուսլան Էլդանիսոգլու փենախովը տեղափոխվել Ադրբեջան, որ երթուղով հայկական կողմը չի հստակեցնում։ Մինչ այս պահը պարզ չէ նաև, ինչի դիմաց է հայկական կողմն ադրբեջանցի զինծառայողին հանձնել։ Արդյոք Բաքուն էլ իր հերթին Հայաստանին կվերադարձնի հայ գերիներ։ Առայժմ ոչ կառավարությունից, ոչ էլ պաշտպանության նախարարությունից չեն հստակեցնում։ Զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Էդվարդ Ասրյանն այսօր հարցին հակիրճ պատասխանեց. Դա զինված ուժերի գլխավոր շտաբի պետի գործառույթ չէ։ Առայժմ հրապարակվել է միայն ազգային անվտանգության ծառայության հաղորդագրությունը, որը հայկական կողմի քայլը ներկայացնում է որպես բարի կամքի դրսևորում ու երկու երկրների կառավարությունների միջև ձեռքբերված պայմանավորվածության արդյունք, առանց հավելյալ մանրամասների։ Որպես բարի կամքի դրսևորում եւ ի կատարում են Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանական Հանրապետության միջև բարձրագույն մակարդակում ձեռքբերված պայմանավորվածության, որ երկու կողմերի մոլորված եւ հակառակ կողմում հայտնված զինծառայողները սեղմ ժամկետներում պետք է վերադարձվեն, Հայաստանի Հանրապետությունը որոշում է կայացրել Ռուսլան Էլդանիսոգլու փենախովին հանձնել ադրբեջանական կողմին։ Անցած դեկտեմբերին որպես բարի կամքի դրսևորում Ադրբեջանը ազատ էր արձակել 32 հայ զինծառայողների, Հայաստանը 2 ադրբեջանցիների, որոնցից մեկը դատապարտվել էր Զանգեզուրի կոմբինատի պահնորդին սպանելու համար։ Ազգային ժողովի պաշտպանության հանձնաժողովի իշխանական պատգամավոր Գագիկ Մելքոնյանն այսօր չբացառեց, հնարավոր է փենախովին փոխանցելուց հետո Բաքուն էլ հայ գերիներ վերադարձնի։ Ինչ ամեն ինչը պետք է ուղի խոսանք, որ մեր ճշտամին էլ իմանանք մենք ինչ ենք անում, հա։ Մենք էլ Շնամույթ բանակցում ենք, բայց այսենց բացեի բաց, պետք չի, որ մենք մեր ամեն մի գաղտնիքը հետնենք, այսենք ցրենք աշխարհով մեջ։ Ադրբեջանական կողմի համաձայն զինծառայողը մոլորվել էր վատ եղանակի պատճառով։ Երևանից փաստացի հաստատում են այդ տեղեկությունը։ Գլխավոր շտաբի պետն այսօր պնդես, թե մեկ շաբաթ շարունակված քննությամբ պարզվել է, ադրբեջանցին ոչ թե դիվերսանտ է եղել, այլ ծառայակիցների հետ միջադեպից հետո փախուստի է դիմել ու մոլորվել։ Քննություն է անցկացվել համապատասխան քննչական մարմիններում եւ նրա դիվերսանտ լինելու կամ չլինելու հարցը որոշվում է հենց քննչական կոմիտեում կատարած գործառույթների արդյունքում։ Ադրբեջանի բանտերում հիմա 23 հայ է պահվում, 8-ը Արցախի նախկին ղեկավարներն են, 6-ը քաղաքացիական անձինք, 9-ը ռազմագերիներ։